Ինչպես ապահովել անձնական անվտանգությունը՝ VPN-ներ և կրիպտոյի մաքրում։ Այսօր, երբ ամեն բան տեղափոխվել է թվային հարթակ, ամենափոքր վրիպումը, լինի դա կոդ, հավելված կամ մի անմեղ screenshot, կարող է դառնալ քրեական գործի սկիզբ։ Այո, հանցանքներն այլևս տեղի չեն ունենում փողոցում, այլ ձեր գրպանում եղած հեռախոսի մեջ։ Եթե դու այս ոլորտում ես, պետք է լավ հիշես՝ անվտանգության հարցը ոչ թե խաղ է, այլ քո սեփական պատասխանատվությունը։ Իսկ եթե չես ուզում, որ ձայնդ լսվի արդեն ձերբակալվածի կարգավիճակով, ահա մի քանի խելացի քայլ, որոնք իրականում կարող են հենց քո ազատության բանալին լինել։ Եթե մտածում ես, այս անգամ էլ առանց VPN կանեմ, բան չի լինի, ապա սխալվում ես։ Տեսել եք մարդիկ, ովքեր տարիներով աշխատել են ու հենց այդ մեկ անգամով բռնվել են։ Ոչ մի լուրջ գործողություն մի արա առանց վստահելի VPN-ի, ու խոսքը ոչ թե անվճար հավելվածների մասին է, այլ պրոֆեսիոնալ գործիքների։ Օգտագործեք NordVPN, ProtonVPN, ExpressVPN ծառայությունները և անպայման օգտագործեք միայն Kill Switch գործառույթով VPN-ներ, որոնք ձեր կապը կդադարեցնեն, եթե VPN-ը անսպասելի անջատվի, որպեսզի ձեր իրական IP-ն չբացահայտվի։